Ողջույն։ Ամսի 13-ն է հուլիսին։ Էս մեր մի վաղ բաղնիք էր հիշում եք, առաջի զանգվածում Սաֆարյան փողոցն է, ամսի 13-ը ասեցի, 31 աստիճան, 4-ին 15 պակաս, էլ եկանք էս Եքքա քաղաքը, կորցրեցինք իրար Անահիտի հետ։ Դսեղում լավ չէր այ մարդ։ Կամ Գագոյի մոտ սուրճ էի խմում, կամ ճաշարանում էի, կամ համարում։ Այդ իրեք տեղն էր, հանգիստ իրար գտնում էինք։ Չնայած հեռախոս կա իհարկե, կատակ եմ անում, այնտեղ Գյուրջանն ա, հիմա գնամ մի հատ վերամիավորվենք Անահիտի հետ, հետո կորոշենք ինչ անենք։ Դե առայժմ էս էլ սև թութ ա թափել։ Էս էլ են մանկապարտեզն ա, հիշում եք, ծնողները շատ գոհ էին, պետական ա, անվճար ա։ Ստեղ էլ էս անցումը տենց էլ կարգին չգծեցին, որ երեխեքը արխային անցնեն ծնողների հետ, դե ինչ ասեմ։ Ողջույն, ժողովուրդ ջան։ Ողջույն, այ մարդ վերջապես իրար գտանք, այսօր ենք ընկել, այ Անահիտ։ Ձենս էլ դուրս չի գալի, Արմեն։ Ժամը 1:15։ Դսեղը թողած եկել ենք։ Հերթերի մեջ։ Չէ, վաղը հետ ենք գնում, էլ ոչ մի Երևան։ Վերջացնել ա պետք էս պատմությունը։ Շարիմանյան փողոցի վրա ենք, հայեր ջան։ Շոգը մի քիչ ոնց որ թե ուզում ա թուլանա։ Վերջը մտանք Աբովյանի հրապարակ։ Դե պատմի, Անահիտ, որտեղ էիր։ Այո, բանկում էի։ Շնորհակալություն մեր Անահիտ Սիմոնյանին Հոլանդիայից։ Այո։ Ուղարկել էր հատուկ նպատակով, որ մենք Բուլղարիայում մի լավ տեղում ծախսենք այդ գումարը 100 եվրո եւ լավ ժամանակ անցկացնենք։ Կայֆ։ Այդպես էլ կանենք, կգնանք Նեսեբեր, որևէ տեղ կնստենք եւ կվայելենք այդ Անահիտ ջան, շնորհակալություն շատ։ Շնորհակալություն եւս։ Նեսեբերում եք ծովի ափին։ Մի հատ Անահիտի կենացն է կխմենք։ Ինչ ենք անում, Անահիտ, այնքան ժամանակ կորցրեցինք, գնանք մի տեղ ուտենք, հա։ Օֆ, հա, ես խաչապուրի կուտեմ, դու էլ քո հետ, ինչ են ասում։ Լահմաջու։ Եկվենք Իսահակյան։ Հա, սկզբից ուտենք, հետո, հա, նկարենք։ Հա, բա ինչ։ Ժամը 1-ից հերթերի մեջ եմ տարբեր, չեմ ուզում հիմա մանրանամ։ Էլ շուկա, էլ բան, զովք եւ այլն, եւ այլն։ Հա, բանկում էլ ոչինչ։ Երկու բանկում հերթ էինք զբաղվածրել։ Լավ, ես 9-երորդն էի, Արմենն էլ 20-երորդն էր։ Ես դուրս գալուց այն մարդը ասաց, ուր ես գնում, հեսա քո հերթն է։ Դու զանգ տվիր, ասիր հիմա հասավ, չէ՞։ Ահա։ Մի հատ երևանցիներ չենք տեսա, Անահիտ, ինչքան վաղ է։ Մի 4-5 օր։ 4-5 օր երևանցի չենք տեսա։ Ահագին փոխվել էին, չէ՞։ Ոնց կազդուրված էին մի տեսակ։ Չէ, Արմեն, ոչ 4-5 օր, 3 շաբթվանից չէինք տեսել։ Մնացած այն 2 օրը, որ դու գցում էիր, էդ էլ հետը հաշված, հետը համարյա մի շաբաթ։ Այն աղջիկը մեզ է բարևում։ Ինչ աղջիկ։ Չէ։ Տերյան թեքվեցինք։ Հիմա ստեղ տեղ չլինի, քեզ կիջեցնեմ։ Դու պատվերը կտաս ինձ երկու հատ լամաջու, մի հատ թան։ Մինչև ես միտեղ կանգնեմ գամ էլի վերամիավորվենք։ Խաչապուրի չես ուզում։ Չէ։ Այդ վաղ ես կպատվիրեմ երեք լամաջու ու մի հատ խաչապուրի։ Կարող է փոշմանեմ ուտեմ կեսը։ Բայց կարող է ես փոշմանեմ երեք հատ ուտեմ։ Դե կեր, на здоровье։ Չէ, կտեք։ Ոյ։ Հա, թան, հա, ես տոմատնի սուկ եմ ուզում։ Արա թան։ Սառը, Անահիտ, շատ սառը Անպայման։ թան։ Այսօր вообще տունը ճաշ չկար։ Ախ, ճաշ էլ չկա։ Ճաշ չկա, բա յոլա ենք տանում։ Բա եղավ, Անահիտ։ Էդ Չոր, փող թափող ցամաք, աղջիկ ես, Անահիտ։ չկրակ։ Էս ինչ Դե օր բա է էս քանի օր գցեցիր մեզ։ ուտում էր տանը, էլի։ Մոսկովյան։ Քանի օր է տանն ենք սնվում։ Համեցեք, Տիկին Պողոսյան։ Էս ինչ է, կտեղավորվա։ Չէ, չկտեղավորվի։ К сожалению. Դե, բարդացավ կյանքը։ Լավ էր, տեղ գտա։ Բագաժնիկում նայեցի շուկայից ինչ առել ենք, օրինակ շոկոլադ կար, լրիվ ջուր էր դառը։ Չգիտեմ էլ, շուտ պետք է տուն հասնել, ինչ անել։ Է, ոնց շուտ հասնենք։ Պետք չէ ուտենք։ 33 աստիճան է, ի դեպ։ Ճիշտն ասած, մինչև 36 ես հովի մեջ հանգստանում եմ։ Արևի տակ իհարկե 30-ն էլ է անտանելի։ Մասիվում մի հատ երկար տարածք արևի տակ գնացի, սոսկալի էր։ Հովի մեջ չէ, այ հիմա նորմալ է էլ, ինչ-որ սոսկալի բան չկա։ Այստեղ ջրել են, դրա համար այստեղ հով։ Այս մասերը մեր բակում էլ էր սենց, այս քանիսն է, 5-ի կողմերը մեկ էլ շլանգը հանում էին, մի հատ լավ ջրում էին ու արդեն նենց հով երեկո էր, հանգիստ բակում նարդի էին խաղում, զրույցներ էինք վարում։ Էս էր լամոզում։ Չէ, էս լուսամուտն է իրանց։ Ստեղից էլ են վաճառում։ Ընդեից պետք է իջնեմ ես։ Անահիտին տենում եք, ես իջացրել եմ, չեմ տենում։ Լավ ջրել եմ, լուրջ։ Իջանք, մտանք։ Ե, այս դուռը խեմ բաց թողել։ Սա կոնդիցիոների հովը գնում է։ Այո, այս ընտիր թանը խմելու եմ, ապրես Անահիտ։ Ողջույն։ Ո՞նց եք։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Ես լավ եմ։ Էդ շատ լավ է։ Ծանոթներն եկան, ասեցին մի հատ մարդ էր, տղան որ լինի։ Ահա։ Արմենին կբարևել։ Հա։ Իրանց միջոցով ենք էլ եկել, մի հատ էլ ամուսիններն եկել։ Էփո, գալիս են։ Կարգին գործ ենք անում, այ մարդ։ Դե մեզ կես դրույքով գրեք ձեր մոտ։ Ես մարմին Ո՞նց էր հետո, հավանեցին։ Հա։ Հա, Մարսելի զույգը, հավանել են։ Հա, ես Մարսելի զույգը Արամ, Արամ ասեց ամենահամեղ լամաջունն է Երևանում։ Դե ես առանձնապես լամաջու սիրող չեմ, բայց հավատում եմ։ Ապրեք։ Դնում ես լավ աշխատանք։ Լուրջ ցույց տամ, այ մարդ, որ սենց չի։ Էս ա, Մի հատ էլ կոլա էլ ուզում։ Մի հատ էլ սև։ Ոնց մի հատ էլ կոլա։ Հա, նենց ծարավ է։ Այդ որտեւ այդ ստից բաները ծարավը չեն անցկացնում, այ մարդ, այդ թան ա պետք։ ամառը խմել, ժողովուրդ։ Դուք նկատում եք, ես գարեջուր էլ չեմ խմում։ Գարեջուրն էլ դուրս չի գալիս հոգին, գիտես։ Հետո ավելի շատ ծարավում եմ։ Նույնն էլ այդ այդ գարեջուրը խմում են։ Կոկա-կոլան вообще тупоություն է, չգիտեմ ով ինչ է խմում, ես Չգիտեմ, ես մեծ հաճույքով խմեցի Կոկա-կոլա։ Խմեցիր, հեսա հետևանքները կտենաս։ Էս այն, էս բախենք առանց ինտերես, սառի սախ։ Բա ես հատուկ դրեցի, որ չոր մնա։ Հա, տես։ Դու չորացած ես, չես սիրում։ Կոկան եկավ, հա, ես չոր եմ սիրում։ Դե լավ, Անա, հա, վայ, Անահիտ ասեց ինձ մի ցույց տուր խաչապուրի փշրանքները իրա վրա լրիվ։ Всё, ես ուտում եմ։ Կերա, մի հատ ծխեմ, հետ գնամ։ Էս էլ Տերյան փողոցը։ Ահագին երևանցի տեսանք, չէ՞։ Լավ խաչմերուկ կա։ Իրենց համար խաղ է։ Մի քիչ տխուր է, էլի, որ այս շոգին մանավանդ Կոկա-Կոլան ա։ Այնքան լավ բաներ կարելի ա, չէ՞, մեր խոտերից սարքել։ Հələ նույնիսկ Լենինգրադում ես հիշում եմ, այնքան լավ կոկտեյլեր, ես իմ ինչ էր, սառուցով բանով տենց մեծ ամանի մեջ ռեհան էր, ինչ որ լիմոն էր, տենց բաներ էր, շատ համով էր էլի։ Այդ Կոկա-Կոլան դրա հետ համեմատած չգիտեմ։ Հետո կարևորը շատ լավ հովացնում է, էլի, ու անընդհատ չես ծարավում դրանից հետո։ Գնանք մի հատ հատ հաշիվն էլ ծանոթանանք։ Այստեղ իհարկե շատ հաճելի հով է։ Հաշիվը կողը տա։ Այո։ Ես նկարը։ Օբյեկտը կոչվում է Լահմաջո։ Երեք հատ։ Էս ինչքան է։ 900 դրամ։ Խաչապուրի։ Մեկ հատ 200 դրամ, լավն էր խաչապուրի։ Հա, սա։ Գոհ ես, Անահիտ ջան։ Հա, չհաշված այդ փշրանքները, որ այդ պրոբլեմը չեմ կարա լուծեմ, այդ Փշրանքները շատ է, չէ՞։ Դե այդ բոլոր տեղերն է, խաչապուրին։ Հա, բա այն բանում են Ծովագյուղ ֆուդ կորտում, որ եկանանք։ Ոտից գլուխ փշրանք էինք դառել։ Թանը ես երկու հատ եկալ եմ, մի հատ կես լիտրանոց տեսակ, մի հատ էլ մի բաժակ էլ ավել ուզեցի։ Անահիտն էլ երկու Coca-Cola։ Ոնց են ջահելները ասում, խեղդեց։ Հա, տենց են ասում։ Մի հատ Coca-Cola խեղդեց։ Մորթեց, մորթեց։ Նայած։ В общем, 2700, 3000 է, սա երևի տվե։ Այո։ Նունեին։ Դե գնացինք, շնորհակալություն այս տանը։ Ձեզ շատ շնորհակալություն։ Անուշ եղավ, համեցեք։ Լրիվ անուշ եղավ։ Մենք պոկվանք։ Անահիտ, ինչ եղար։ Մեզ զանգ տվեցին, ոսկի ծիրան հրավիրեցին, բայց նախ ուշ զանգ տվեցին, հենց հիմա պտի պոկվեինք, ոչ մի հավես չկա, այս շոկին։ Երկրորդը Համալիրում է։ Երկրորդը ես գիտեի կինո Մոսկվա է, գոնե կինո Մոսկվա կարելի էր հələ, բայց Համալիր կներեք։ Համալիր, թե Համալիր։ Ռ թե Ռ վերջում։ Իսկ ինչ տարբերություն։ Դե տարբեր ձևի է հնչում։ Չէ, փափուկ ռ-ն ավելի հաճելի է։ Լիրը ո՞րն է։ Կարո լիր։ Հարգալիրը հետաքրքիր է ոնց է գրվում հայերենում։ Ինձ թվում է էլի փափուկ ռ-ով կլինի։ Հարգալիր, համալիր։ Գնանք մի քիչ տնանք շատրվանի մոտ մի հատ հով տեղ թողել են, թե սաղ զանիտ են արել Անահիտ։ Ուրա, շատրվան կա այս ժամին։ Դե գնանք իմանանք։ Սովորաբար շատրվանը լինում է երեկոյան ժամերին։ Էլ մի փիլիսոփա է, հիմա կգնանք։ Գեգելն ես դառը, Անահիտ Սիմոնյան ասում, անենց եմ սիրում, որ վիճում եք։ Բոլորը շատ ասում է, էդ եմ հավանում, որ ասում է, նստած մենակ նույնիսկ ծիծաղում եմ, ասում է։ Սրտիցս արյուն ա կաթում ամեն անգամ քեզ հետ վիճելուց, Անահիտ։ Դե ինչ, բան ենք, բարի վիճում ա, անենց չի։ Բարի Չար վիճենք։ Իսկ դու գիտես, Անահիտ, որ բարին բարի ա բերում, Այո, չարը չար ա բերում։ Այո, գիտեմ։ Գիտեմ, այո, գիտեմ։ Ինչքան հասարակ օրենք ա, բայց ով ա բանի տեղ դնում այդ օրենքին։ Թթը որտեղ է։ Թթի ծառը ո՞րն է գնացել։ Չկա ստեղ թթի ծառ։ Թթի, ոնց չկա։ Չէ, բերեմ ստեղ լցնում են հենց նրանց որ Չէ, հոտ կա։ Տուրիստներին դուր գա, էլի։ Թթի։ Ես ինչ որ թթի ծառ չեմ տենում Ես ստեղ։ էլ չեմ տեսնում։ Գնացինք Անահիտ, Բերովի թութը բերել լցրել են միամիտ տուրիստների համար։ Երևանցի աղջիկ ես, քեզ ոնց տենց բաներով կարացան խաբեն։ Այ էս բացվածքի մեջ այստեղ որ կա, այ այդտեղ կատալպա կար, միլիոն տոկոսով։ Չգիտեմ կատալպա, բայց ստեղ, այստեղ, սա սև թութ է, հիշում ես։ Ոչ մի տեղ Անցնել չէր լինում այն ճանապարհով։ Առավել եւս նստել ինչ որ մի տեղ։ Ինչ նստել այ մարդ։ Վազելով մի կերպ անցնում էինք։ Ինչի էս կողմով չէինք անցնում, չեմ հասկանում։ Հենց ընդեղով էինք միշտ անցնում։ Այ, ինչ լավ քամի ա, չէ՞։ Իհարկե, բայց ես քեզ վատ տեղ կբերեմ, Անահիտ։ Չհաշված, որ ընդ ջուրը լրիվ ցամաքած է։ Այո։ Ինչ շատրվանս, კი ջուր չկա։ Ինչ մի հատ լուժա է։ Խայտառակվեցի։ Այսօր բերեցի կնոջս, այ մարդ։ Արի կենանք Կարապի լիճ, այնտեղ կարող է ջուր լինի։ Չէ, բայց вообще ամենալավը են Մռավյանի վրայի, Ալեք Մանուկյանի վրայի կարապն է։ Հա, դե իհարկե։ Այնտեղ հոյակապ տեղ է։ Հա, դու Մռավյան նկատի ունես փողոցի նախկին անվանումը, հա? Այո։ Ալեք Մանուկյանի։ Բայց Շոկել ոնց ա այն ստեղ մարդ մի այդ ձևի։ կատալպայի իզութոզը կորավ ստեղից։ Որտեղ Զատո է։ էս մի ծառը հելը նայ ինչ ուղիղ է, բունը։ Սենց ոնց որ կանոնով քաշած լինի, հեչ չի ծռվել։ Էս մեկը։ Այո։ Այ հեռվից պետք է նայես, եկար տակը կանգնեցիր, էլ բան չի երևում։ Այս լավ գործի վրա է այստեղ են։ Ինչ անենք, ստե մի հատ սառուցով ջերմուկ խմենք, Չգիտեմ։ ինչ որ առանձնապես Էնտուզիազմ չունեմ։ չեմ տեսնում։ Երեկ մեր Էմա ծյոծյայի ծնունդն էր։ Ճիշտ է, մենք շնորհավորել ենք։ Ես սիրուն բաներ եմ գրել, բայց հիմա Բայց մի հատ էլ բարձրաձայնենք։ Էմա ծյոծյա ջան, մեր Տիկին Էմա սիրելի ջան, Էմա ծյոծյա ջան, ձեզ առողջություն, ծնունդը երկար տարիների շնորհավոր։ առողջ կյանք։ Այո։ Մեր իմաստուն տիկին Էման։ Այո։ Շատ բան կարելի է Էմա ծյոծյայի մասին խոսել, լավ բաներ։ Շատ բան նախ կարելի է Էմա ծյոծյայից սովորել, չէ՞։ Իհարկե։ Հա, ինչ անենք, ստե նստենք։ Նստենք։ Նստենք, ծխենք։ Այնտեղ կարող է ջուր լինի սառել, մի հատ բերեմ էլի։ Ես ուզում եմ։ Այս էլ երաժշտությունն է, լավ անջատեմ։ Չէ, ստե ջերմուկ չկար։ Ջուր էր հասարակ, շատ հետաքրքիր անունով։ Հայ եմ ես։ Ասես ջերմուկ էս կաֆեում կա, հələ էս կաֆեում նայենք։ Ու ասում է իրան, որ պապի քնած է, ինչ չէ դեռ, ասում քնած է։ Երբ որ զարթնում եմ, ասում եմ հետ եմ զանգում։ AT&T զանգում։ Ոչ, ստեղ էլ արև ա, որ գայինք ստեղ խմենք։ Չնայած ստեղ հարմար է, բաժակով կխմենք, որ տանեմ։ Չէ, հեչ հով տեղ չի։ Жарко։ Սրճարանում շոգ էր, Անահիտ, շատ ստեղի հետ համեմատած։ Դրա համար սենց մի հատ սառուց լիքը բաժակ վերցրեցի, մի հատ էլ դատարկ, կբաժանենք, կխմենք։ Իրար Այսքան սառուց է։ Այսքան սառուց ինչ, այս մի րոպե եմ կհալի։ Դե նստեցի։ Եկեք, տաս։ Գնացինք։ Անահիտ, հələ մի հատ նայենք։ Էն Տաշիր պիցցայի տարածքը քանդեցին, մնաց, ինչ եղավ կինոնայրի մոտ։ Կձգենք այդքան։ Ես ինչ երաժշտություններ։ Ճանգուր հոտ ա, չէ գալի։ Ինչ է։ Այդ բանից։ Բանի, քլորի, Չէ։ Ոյ, մոռացա։ ադիբուդի։ Բուդից, պոպկորնից։ Привет. Мы смотрим на вас, вам мы следим. И так Вы сейчас снимаете, да? Да. Мы всегда снимаем. Очень приятно, Привет. Мы так рады, что вас увидели. Из Москвы все время думаем, увидим, не увидим, увидим, не увидим. И смотрим, вы проходите. Очень приятно. Спасибо за ваш труд. Будьте здоровы. И вам спасибо, что Спасибо подошли. Спасибо. А это вы ваш временно брат? Здесь или переехали? Нет, мы временно отдыхаем. Отдыхаете. Приехали на отдых. Да. Это ваша Это моя сестра? родная сестра. И А это стоит брат. она. Нет, это мой сын. Это ваш сын. Вот они очень похожи, кстати, да. Да. Мы очень И рады. вы все трое вообще похожи друг на друга. А как вас звать? Инга. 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 Ну, Инга светлоглазая. Инга, а почему вы так часто пишете комменты? Чуть поменьше пишите. Я вообще не Все время Мама пишете. моя пишет вам, все время пишет. Да? Лариса, да. Да? Алиса? Лариса, Лариса. Просто Лариса или как-то Ну, я там? не знаю, как Может, на её- Лара? Лара, может быть, я не знаю. Она вот тоже месяц была здесь, в Ереване, и все хотела с вами встретиться, вот так и не увидела вас. Не судьба. Да, мы рады. Ну как вам Ереван? Ну, շատ լավ, Շատ լավ։ Այ մարդ խենք ռուսերեն խոսում, չհասկացա։ Да, այսօր հայերեն է իմիջիայլոց։ Հա։ Շատ, շատ ենք սիրում, ամեն տարի գալիս ենք։ Դե շատ կներեք, բայց դուք տիպիկ երևանցի եք, նենց որ Տիպիկ երևանցի եմ, այո, բնիկ երևանցի եմ։ բնիկ երևանցի եք։ Այո, это моя. Բարև ձեզ։ Անի, это Երևան every day։ Ինքն է նայում, մենք բոլորովս նայում ենք։ Եք նայում։ Դե երևանցիները ինչ են, դուք ինչի եք նայում։ Ես մեր Անժելան Վայ, եմ։ Անժելա, դուք իրանց հետ եք։ Չէ։ Հա, դե մի քիչ, հələ մի քիչ կանգնենք, ես ասաղ every day կգա։ Դե լավ, ձեզ լավ երեկո։ Ձեզ էլ, այս կողմերն եք ապրել դուք ընդհանրապես, հա? Հա, Փակ շուկայի դիմացի փողոցն ենք։ Կարող է Շևչենկո եք գնացել։ Ես տեղ չեմ սովորել։ Հա? Ահա, ես տեղ չեմ սովորել, ես Մոսկվայում եմ սովորել։ Հա։ Դե լավ է, որ հայերեն լավ տիրապետում եք։ Սովորաբար Ռուսաստանի հայերը վատ են շատ խոսում հայերեն։ Չէ, մենք ընկերներ ունենք, հոյակապ խոսում են։ Դե հա, մեր ընկերները ստեղից են գնացել, իսկ այնտեղի ծնվածները շատ վատ։ Բա երբ եք վերջնական գալու։ Դեռ պարզ չի, չգիտեմ։ Չգիտեք, այո։ Պարզ չի։ Հասկանում եմ։ Ինգա, ձեր Ձեզանից անունը։ Սվետա եմ անունը։ Սվետա։ Ես տեղ եմ ապրում։ Ախ, դուք ստեղ եք։ Ինձանից յան տվեք։ Պակա երեխեք ջան։ Պակա, ձեզ լավ օր։ Ուրախ ենք, որ ձեզ տեսանք շատ։ Գրեք, գրեք մեզ։ Անպայման, անպայման։ Հիշացրեք, որ այստեղ Զազա Լենդի կասայի մոտ։ Սեսում։ Անժելա ջան, ողջույն։ Ինչպես եք։ Լավ ենք, էս քո աղջիկն ա, սենց լավը։ Քանի վաղ առաջ էլ տեսա, ձեզ չհասցրեցի մոտենամ։ Փախանք։ Չէ, ես էլ եմ շտապում, տենց կարողացա էլի, որ Հա։ դուք եք խոսում եք ինչ-որ մեկի հետ, բայց ես շատ-շատ ուրախ եմ, որ ձեզ տեսա վերջապես։ Ո՞նց ես, Անժելա։ Ո՞նց է գործերը։ Աշխատում ես։ Այո, Այնտեղ որտեղ սպասքի խանութում, Տոնյանա Հա։ իտալական սպասքը։ Ինտերսերվիս։ Ճիշտ է, դու մի անգամ ասեցիր։ Այո, այո, գրել են ինձ մեսենջերի վրա Մի րոպե, բայց մենք Անժելայի մոտ խանութ մտանք։ Չէ։ Չէ, չենք մտել։ Ինտերսերվիս մեկ էլ կա, այնտեղ էլ կա իրանց մասնաճյուղը, ոնց որ ես էլի չհասցրեցի ձեզ տեսնեմ, տենց պատահական որտեղ է։ Զեյթունում։ Հա, այն մեբիլի խանութը։ Այո, մեբիլի խանութը։ Մի րոպե, այն մեկ, Մեկ կահույքը, հա։ հա, սրա։ Հա, Սպասի, մենք այնտեղ չհանդիպեցինք իրար հետ։ Հա, Այդ օրը։ ճիշտ է, Հետո ես եմ հանդիպեցիք, հետո եղել դուք հեռու։ Հետո ես վիդեո նայում էի, դուք լավ հիշեցիք ինձ, ասում եք՝ «Մեր Անժելան է»։ Հա, Հա, ճիշտ իմ է, ճիշտ է, Հիշողությունը հանդիպեցինք, լավն է շատ հա, մարդկանց հետ, ում հետ շփվում եմ, հիշում եմ։ Իսկ այս բալիկը անունը ո՞նց է։ Մանե։ Ես ինչ լավ աղջիկ է։ Երևում է շատ կարդալ է սիրում, հա, գիրք։ Թե նկարում է, թե երաժշտությամբ է զբաղվում։ Նկարում է, տես ասեց, նկարում է։ Հա, ես զգում եմ ինչ որ աչքերը ուրիշ ձևի են։ Շատ լավն են աչքերը։ Թերթևուկներն են, ասես։ Հա, չարաճճի է։ Բայց հիմա տես ինչ հանգիստ է։ Երոք հանգիստ ես կոնի։ Դե համարում եմ մի 5 րոպե կարելի է դիմանալ։ Իսկ տղադ ոնց է։ Լավ է։ Լավ է։ Սովորում է, աշխատում է։ Որտեղ է սովորում։ Սլավոնական համալսարանում։ Էս տարի է ընդունվել։ Նե, նախորդ, այս է երկրորդ կուրս է փոխվել։ Հա։ Զբոսնում եք, հա, մայր ու աղջիկ։ Էն ինչ ասես ականջի տնե։ Քեզ ինչ։ Ասելու բան էլ էր, բարձրաձայն ասեինք։ Գնացինք երեխեք ջան։ Լավ լինեք։ Հա։ Մենք էլ ենք շատ ուրախ։ Այսօր իրար հետ իրար կնայեք։ Ձեզ տեսություն ձեզ։ Ձեզ լավ օր։ Երեկ էլ մի հատ կարելի է նկարվել։ Չէ, նկարվել չի կարելի։ Արմ, բայց Իգան գիտես ում ա նման, Դավիթի մալյոկին։ Մի քիչ կա, հա։ Կա, հա։ Մի հատ կարամ, հա։ Իհարկե կարակ, այ մոտ էդ ինչ հարց էր։ Այսինքն Էն էլ մեջտեղ է, հա, մի րոպե ես անջատեմ։ Այ մարդ, էս պարզվեց մեր սիրած Լարա Ալբերտովնան ա։ Ոնց եմ սիրում։ Էն որ մեզ ուղարկեց բանջարանոց, հիշում եք, հայեր։ Գնացինք հայտնաբերեցինք։ Ցիգան ասեց բանջարանոց, մենք միանգամից հասկացանք ում Մի հատ մասին ա թողենք, խոսքը։ մի հատ խոսա Լարա Ալբերտովնան։ Ես ձեզ այնքան եմ սիրում, обожаю вас, мои любимые, дорогие, родные люди. Ես էլ իմացա մի նոր բան կասեք, Լարա ջան։ Ես ասեմ, որ ոսկի մարդիկ եք։ Я счастлива, որ ձեր կանալը կա։ Ամեն օր այդ VPN-ը не помеха. Вообще не помеха. Вам никто не помеха, в общем. Լսեցիք, հայեր։ Իմ Երևանի տղա ու աղջիկ, իմ պապաս էլ բնիկ երևանցի է, обожаю вас։ Да, даже ձեր այդ հումորը, խոսալը, նենց սենց մեր էլ իմ պապիկին են սենց նման է, մենք որ լսում ենք, չէ, սենց ասում ենք, «Վայ, ոնց որ մեր պապիկը խոսա»։ Այդ երևանցի այդ սենց ամենը կատակը, լրիվ ուրիշ է, ջիգարը, հա, էլի, սենց։ Անահիտը, Անահիտը, красивая женщина, на которую только можно равняться. Спасибо։ Բայց մի հուզվեք, թե չէ ես էլ կհուզվեմ։ Զատի Անահիտը լաց լինելու համար մոմ ա։ Ահա, լացուկոցը սկսեց։ Ինքը ձեզանով Հա, ամեն Այո։ օր մենք տենց ձեր վիպուսկները չկա որ Ոնց են չնայենք։ աղջիկեք հասկանում։ Գրում էիք, որ գալու եք, մենք էլ սպասում էինք ձեզ, բայց ափսոս։ Դրա համար մի հատ էլ ա գալու, անպայման, մի հատ էլ ա գալու։ Որ գաք, Արմենիկա մեսենջերի վրա, եթե իր մոտ բան, իսկ եթե չէ, ներքևը իր էլեկտրոնային Մի րոպե, դուք ընկերներ չեք Facebook-ում։ Չէ, մենք ընկերներ ընկերացեք։ չենք Facebook-ում։ Հեսա ձեր աղջկան կասենք, սաղ հանգիստ, Լարա ջան։ Հազիվ գտել ենք ձեզ, այ մարդ։ Այ, այ, ձեզ այս գրկում եմ, գրկում եմ, շատ, շատ։ Շնորհակալություն։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ բանջարանոցի համար։ Կլաս։ Դե տեն մեկ ինչ ինտերվյու եղա։ Շատ, շատ ուրախ էինք, լավ, ձեզ էլ Շփվեցինք։ Հա, շատ շփվեցինք, շատ ուրախ էինք։ Նորից Դե մի քիչ արագացրեք Երևան գալը։ Անպայման, անպայման, ստեսություն, լավ երեկո։ Ստեսին երեխեք ջան, ստեսին։ Անունից կգրկի։ Անպայման։ Ասենց մոսկովյան կիսաջրով լիճ։ բայց որ գրում էր Լարա Ալբերտովնա, ես իրան ավելի մեծ տարիք էի պատկերացնում, բայց փաստորեն ոչ։ Բա, Բոլորովին մեծ հասակ չի։ Բայց ինչ հետաքրքիր էր, որ իր շնորհիվ ես ճանաչեցի Երևանի բանջարանոցը։ 100 անգամ գնում գալիս էի, բայց չգիտեի։ Շատ հետաքրքիր ռայոն ա եղել։ Այ աղջկան չհարցրեցինք, երևի աղջիկը չի ապրել, հա, բանջարանոցում։ Դե ասում է, ես այստեղ չեմ սովորել դպրոցում, արդեն Հա, պարզ է, հա, որ հա։ դժվար ապրած լիները տենց։ Լավ։ Վայ, Անահիտ, էս ինչքան ջուր խմեցի ես։ Ուրեմն Վրա նայ, ծարավը չի կտրվում, հա։ 0.75 թան խմեցի։ Յա, այստեղ էլ եմ խմելու։ Կես լիտր ջերմուկ խմեցի։ Դու համարյա բան Ստերի պուլպուլակը միշտ շատ ցածր է լինում։ Դե ես Ցածր է, երկու հատ կոլա խմեցի։ Կոլան հեչ։ Էլի կխմեի։ Դե կոլան փոքր էր են, 0.2 էր, ինչ էր։ 0.3։ Սառն է ջուրը, դու էդ ասա։ Սառը սառն է, բայց շատ ցածր է։ Ոչինչ կխմեմ։ Да. Էս ջուրն էլ որ չլինի, ոնց էինք ապրելու, Անահիտ։ Էլ մի ասա։ Ես որտեղ մտնում եմ, առաջերտում լվացում եմ։ Հա, էդ էլ ա լավ հովացնում։ Ձեռները ինչու մի ձևի են դառնում ձեռքերը։ Կպչան, չէ՞, մի Հա, տեսակ։ կպչրտում են, շատ անդուր է։ Բայց ես Աբովյան հենա դպրոցը։ կտուրը, որտեղից ենք հանդել։ Հա, հենա կտուրը կա։ Լավ է, չգնանք, այնտեղ շոգ ա, չէ՞։ Մի հատ Մի էս տեսակ։ կողմից էլ նայենք, կարող է ներքևը քանդել են։ Կարող է սաղ քանդել են, կտուրը մնացել է։ Օդի մեջ։ Օդի։ Բայց ով էր, Արտուրն էր մերոնցից, չէ՞, ոնց որ դե գրե Հա, որ Վարդանյան Արտուրը։ Որ հա ինքը երևի նկատի ուներ, որ փակել են ուղղակի, ոչ թե քանդել, սխալ եմ Դե հասկացել։ փակելը մենք գրե 10 անգամ ցույց տվեցինք։ Հա, այդ էլ կա ճիշտ է։ Հա ինչ էր գրե Արտուրը, չեմ կարող հիշեմ։ Այսքան մեքենա է, Անահիտ, էն ինչ է կատարվում։ Բա մենք ոնց ենք տուն գնալու։ Հա մենք Աբովյանով կբարձրանանք, բայց այնտեղ էլ էս ժամին լավ չի։ Դե սպասի, հələ մեքենային հասնենք, Երթևեկությունը։ հələ նստենք։ Չէ, լրիվ մաքրել են ներսը, տես։ Ոչինչ չկա։ Հա, բայց ես շատ կուզեի, որ ընդհանրապես այս շինությունը վերացնեին։ Հա, շատ լավ կլիներ։ Որովհետև այս ամբողջ շենքը փչացնում է այս կառույցը։ Զատո այս շենքը ոնց մաքրեցին, Գագոյոնց։ Ինչից մաքրեցին, ինչ կար։ Բա մաքրեցին բալգարկայով, ինչու Ախ, հա, մաքրեցին։ հա, ես կարծի ինչ որ բուտկեք նկատի ունես։ Գագոն հլա կար, ինձ հպարտ ասեց։ Մեր շենքը մաքրել են, հա։ Այո։ Ասե ոնց է բիլականное здание։ Դե, Հայլին զբաղացրել են անել։ Հերթ պահեմ, Չէ, պետք չի։ վերջը։ Հա, բայց ինչ որ աթոռներ ա շարած, ոնց որ ժողովի աթոռներ լինեն։ Ես մի քիչ ընկում գնանք կարգին երևա այստեղ։ Ապակու հետևից բան չի երևում։ Հա, ոնց որ Սեղանները չկա, բայց աթոռները լավ։ 12 ստուլև կինոյի ռեկլամա լինի։ Բայց միշտ ինչ որ մի քիչ տխուր է, չէ՞, ասենց Հա, լքված տեղերը։ ինչ որ մի երևույթ է գնում է պատմության մեջ, էլի։ Մեջ չէ, գիրկը։ Գիրկը, այո։ Էս ինչա գրած։ Я поэт։ Ինչա։ Բայց ինչքան մեծ էր, Անահիտ, ինչ երկար էր։ Ապրիկոտ։ Հա, այս ապրիկոտի Հա, մասին, հա։ այսօրվանն է, հենց այսօր, այո, 12-ը 07 մինչև 19:07, բայց այսօր 13-ն է։ Այսինքն բացում է եղել է արդեն։ Ոնց է եղել է, զանգ տվեց, ասեց բացումն է Այ գալիս բանում ես։ չի, 13-ն է այսօր, իսկ այնտեղ 12 էր գրած։ Տեսա, գրածը։ Էս արդեն ապրիկոտի ֆիլմերն են, հա, էն է գրած։ Բայց էս Ամելին ես Ոսկե 20 ծիրան։ տարվա ֆիլմ է։ Հա, Ամելին են բերել, չէ, էդին չէր ուրիշ բան է երևի, Անահիտ, Ամելին իսկապես 20 տարվա։ Արմեն ջան, հենա գրած է Golden Apricot։ Հասկացա, Դերևս, հասկացա։ soon։ Այսինքն շուտով, даже տենց։ Կարող են չէ, ռետրո պակաս կա, էս այնքան էլ վատն է բանը Հա, գրածը։ Լավ, արի։ Ничего не понять։ Հələ մի րոպե, էս գլոբինգը վերացրին։ Այո։ Այստեղ երաժշտություն է, լավ անջատեմ, զրուցեմ։ Հա, Աննային դեպս կինո Նայիրին արդեն էս մասը։ Դե լավ է, այն վարագույրի հետևը հələ բաց չի։ Ինչ Դուք ստեղ եք աշխատում։ Այն վարագույրի հետևը բացվելու է։ Այս պայն վերանորոգում ա գնում։ Հա, վերանորոգում ա գնում։ Եղավ, շնորհակալություն։ Այո, այս պահին վերանորոգում է։ Որտեւ այն աղջկան ասեցին, այնտեղ օրկեստր էր նվագում, բան, շատ զարմացավ, ասում է, իսկապես, իսկապես։ Փոքր օրկեստր էր ու շատ կարճ ժամանակ էր իհարկե նվագում, բայց հա, այս մասերը լավ շոկ է։ Գնացինք հետ։ Անահիտը լռվեց։ Ես հա պտտվում։ Հա, ստեղ ես, ես էլ գիտեմ կինո Նայիրիում մնացիր։ Արի հետ գնանք, Անահիտ, ստեղ ինչ որ շոկ է։ Չէ՞։ Ես вообще առաջարկում եմ, ես քեզ ստեղ միտեղ սպասեմ։ Չէ, Բայց դու չէ։ ես չես անցնի, մեղք Այս ես։ պրոբկի մեջ ով գիտի ես որտեղից դուրս կգամ, ուր կգնամ։ Քանի ժամ Այսինքն չէ, սպասի, ես Պուշինսկի դպրոցի մոտ եմ, Անահիտ։ Այո։ Անդես Մոսկովյանի վրա ես։ միանգամից Աբովյան, նենց որ նույնիսկ մտքովդ չանցնի։ Ափսոս։ Ինչ ափսոս, ես շոքին նստելու ես։ Բայց էստեղ ոչ էի նստել։ Այն նստարանը լավ հով էր։ Սա Այն կողմերից անկյունայինը։ քամի Այն որ կերանք խմեցինք, եւ Այո։ Ինչ լավ կանաչ գոտի է, չէ՞։ Այո։ Արդեն հովը սկսվեց, նկատում ես։ Այո։ Երեկ երեկոյան դու էլ ասեցիր Մարգարիտան էլ, որ լավ հով էր։ Երեկոյան։ Պատուանի մոտից, իսկ Մարգարիտան դուրս էր եկել, արդեն Շնիկի հետ։ Վարդավառը վերջացել էր, ինքը շնիկի հետ, ասեց լավ հով է։ Այ մարդ, Վարդավառը ոնց պրծավ։ Ոնց պրծավ։ Հա, հաշիվը։ Ջրվեցին, ես իմ փրփուրով էլ, ջրով, ինչքան որ ջուր կար, այնքան ջուր լցրեցին, որ երեկոն հովացավ այդ ջրից։ Էլ ասում ես։ Այ այս կողմը սպիտակ են ծաղիկները։ Հա, սրա մանուշակագույնն էլ կա այս Հա, գույնի բայց բանը սպիտակը ծաղիկները։ ինձ ավելի է դուր գալի։ Լավ էլ բոյովացել են թփերը։ Ծառեր են դառել արդեն։ Տես ջրի հերթը սկսեց։ Դե ես քեզ ասեմ, դրսի մարդիկ զարմացած են ու այդ ջրի էլի առատությունից մեր քաղաքում։ Ու միշտ իրանք Առատությունը, հավաքվում են այս պուլպուլակների մոտ։ Սերիությամբ։ Այո։ Էս էլ այդ գույնն է, նայում ես։ Հա, ես ցույց տվեցի գնալուց։ Ինչ։ Գնալուց ես նկարեցի, բայց չեմ անում, ես կամերայով։ Հրա նայ են թուփը ինչ սիրուն է հեռվից։ Հա, տենում ես, սպիտակը սիրուն Հա, է։ ավելի գեղեցիկ է, ճիշտ ես։ Իսկ դու չես սիրում սպիտակ գույն։ Ես բոլորից շատ սպիտակ գույն եմ սիրում։ Անկախ իմ կազմվածքից, անկախ ամեն ինչից։ Սիրում եմ եւ վերջ։ Կռիվ ես ման գալի ամեն։ Չէ, Давай։ Утверждаю, ոնց են ասում հայերեն։ Այ դժվար հարց տվեցիր։ Ստեղ հեչ նստելու տեղ չի զգում ես, այս մասը։ Այս մասը շոգ է, հա, ես դրա համար ջերմուկը բերեցի այնտեղ։ Զարմանալի է, չէ՞, ստեղից այնտեղ մի 50 մետր է, բայց այդպես տարբերություն է։ Հիշեցի, որ Լուլուն էր առաջի անգամ, երկրորդ անգամ եկավ, որ խոսեցինք, ասինք, բա Լուլուն եկել է, նկարներն էի տեսել, դե Facebook-ում ինձ ընկեր էր։ Ու մեզ չի հանդիպել, Լուլուն էլ գրեց, բա կարելի է հանդիպել։ Նենց անմիջական է հարցը տվեց միամիտ ձևով։ Ու հետո մենք այստեղ Այս հանդիպեցինք։ նստարանում Այո, ինքն ու Աստղիկը։ առաջի անգամ Այո, ու ստեղ էլ առաջի անգամ Հասմիկը ինձ մոտեցավ Եղիազարյան։ Այս լուրջ նստարան, հա։ Ահա։ Ինչ սիրուն էր Հասմիկը։ Այնքան սիրուն էր, որ ես նույնիսկ ապշեցի մի րոպե։ Ու չճանաչեցի, դե նկարների վրա էլ էր ինքը սիրուն, բայց կյանքում շատ անգամ ավելի գեղեցիկ էր։ Մեզ ուշադիր հարևանությունը զանգ տվեց, զգուշացրեցին, Այո, երբ չի լինելու քան։ ջուրը 15-ին, 16-ին։ Այսօր քանիսն է։ Առավոտը, այսօր 13-ն է։ Առավոտը անջատելու են 15-ին, 16-ի գիշերը նոր տալու են։ Գիշերը ում ա Ձեր պետք։ առնում եմ, դե Յուլիային вообще պետք է ստեղից վերացնել։ Ոնց ես որոշել։ Այդ կամպանիան, այ շատ վատ իմիջիայլոց աշխատող կամպանիա է։ Այստեղ հով ա ալնում համեմատաբար դրա համար Այստեղ էլ ամենահով տեղն էր միշտ։ այսքան շատ մարդ է։ Բայց այն կաֆեները, որ սարքել էին, ինչքան ույուտներ, չէ՞։ Իսկ սա ոնց որ բան, կայարանային ինչ որ վիճակ է։ Բայց այդ կատալպան ոնց վերացրեցին, այ մարդ, տեղն էլ չմնաց։ Քոքը։ Ես հիշում եմ, այստեղ շատ շատ Այ հենց տեղ ակացիաներ էր։ կային։ Չէ, չէ, այ հենց տեղ sense կախված էին, շատ էլ սիրուն նայվում էր։ Կարող է խառնում ես այն բանի Ալիկ Մանուկյանի վրայի կատալպան։ Բացառվում է։ Բայց այստեղ շատ-շատ ակացիաներ կային։ Ես հիշում եմ, որ մենք զբոսնում էինք, ես, դու, Անահիտը ու Ռուբոն։ Միշտ այդ բուրմունքը նենց ուժեղ գալիս էր։ Հիշեցի՞ր։ Այո։ Նայ, մի հատ էլ սոճի կա, նկատել ես։ Այո։ Ախ, ինչ չէիր ասում։ Դե ինչ ասեմ։ Եսի։ Կանանչ տեղեր։ Էս էլ Հոլոկոստի վերաբերյալ։ Այդ ոսկե գույնը ի՞նչ է։ Ի՞նչ է ինքը։ Ինչ իմանամ։ Ուղղակի ծաղիկ է, ի՞նչ է։ Հա։ Կամ կրակ է։ Ապրել չմոռանալ։ Սա իրանց լեզվով, իսկ սա հայերեն։ Հայ եւ հրեա ժողովուրդների, այո։ Եղեռնի զոհերի հիշատակին։ Այո։ Իրանք չընդունեցին, բայց Հիմա են երեկ ուզում։ հանդիպեցի։ Հիմա են ուզում ընդունեն, Չէ, են էլ չէ, չանցավ, ինչ որ որոշին չդնենք, ինչ որ տես մի ինֆորմացիա հանդիպեցի։ Թե իրանք Թուրքիային էին բան պահանջում, որ ընդունի Թուրքիան։ Ինչ որ ասես մի բան էր, որ Չէ, էլի ինչ որ կոնֆլիկտի Նետանյահուն պետք է ասել էր, բերել։ որ պիտի բան անենք, բայց պիտի չգիտեմ որտեղ հարցը դնեին, ես ինչ, ես ինչ։ Անա այդ կամերան կթռնի Դե ձեռքից։ հիմա ինչ անենք, վազենք շուտ։ Ինչ։ Սենց է, Մի էս, անհանգստացի, Անահիտ։ Անցնում ենք։ էս խաչմերուկը սենց է, անցնում ես, հետո էս մեկն է կանաչ վառ։ Մի անգամից։ Ինչ անենք, մի հատ էլ լամաջու ուտենք։ Ոյ։ Հիշացրու հիմա որ կուշտես անդուր է ուտելիքի մասին խոսել։ Բայց ես էլի ծարավ եմ, այ մարդ, էս ինչ ա եղել հետս։ Դե բա այդ միսը, այդ բան աղի, հետո բիբարով, բոլորը տենց սուր համերով առաջացնում է ծարավություն։ Բա ինչ էր ասում նունեն։ Ինչի համար։ Այդ մեր անունը տվողներից մեկը, որ ասաց մի հատ բոյով մարդ էր, Հա։ ասել Ասում էր, եմ մի բոյով մարդ եկավ, ասեց, հələ իր Արմենենց հարցրեք, ով ա իրանց այդ տեղը ցույց տվել։ հա, ինչ որ Բայց այդ ով ա, ինչա չիմացանք։ չիմացանք ու զարմանալի է այդ։ Ինձ ոչ մեկը այդ տեղը չի ցույց տվել։ Հա? Կարող է ինքը գրել ա, բայց ես այդ տեղը շատ շուտվանից Կարող ա գիտեի, գրել ա, կարող ա չեմ հիշում։ իրար հետ նստել եք, եթե քեզ ճանաչում ա, բայց դա չի նշանակում, որ ինքն ա հայտնաբերել այդ տեղը։ Մի խոսքով տեղը չբերեցի։ Եթե նայում եք, մի հատ կոմենտներում գրեք, կարող Ձեր անունը։ անունով հիշեմ, հա։ Սա որտեվ ես հələ գիտես, սկզբից այդ նստելու տեղը չկար, մենակ այդ պատուհանն էր։ Ու տեղից ես մի քանի անգամ առել էի խաչապուրի։ Հետո դրանից հետո նոր այդ նստելու տեղը սարքեցին բավականին ուշ։ Դրա համար մի քիչ զարմանալի է, որ ինչ որ մեկը ինձ ասել է այդ տեղի մասին։ Չնայած մեկը մյուսին չի բացառում։ Ինքը կարար ասեր, ես էլ կարայի իմանայի այդ իրար հետ Դե կապ ասել չունի։ ա, բայց դու գիտես արդեն։ Դու вообще չես սիրում շատ կներես գլուխ գովալ։ Ոնց չեմ սիրում։ Ամենասիրածս Մի զբաղմունքն է։ հնարի, այդ քո բնավորության մեջ չկա։ Հա։ Դու կարող ա կատակով բան, բայց դու երբեք այդպես շատ մեծ կարծիք չես ինքդ քո մասին։ Դե լավ, գոնե լոպազ եմ, չէ՞։ Լավ, էլի չէ։ Չլավ խոսք է, չէ՞, լոպազ։ Եկանք մեր մեքենան։ Այդ որտեղից է այդ խոսքը։ Ես Լոպազ։ Իսահակյանը անցանք, Աբովյան փոց։ Եվ սլանում ենք տուն։ Այո։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ, սիրելիներ։ Էս էլ մեր առաջի օրը Երևանում։ Օր առաջին։ Միշտ առողջ լինեք։ Կակրաս Եվ մնաք բժշկական խաղաղությամբ։ ինստիտուտը։ Եվ մնաք խաղաղությամբ։ Այո։ Եվ լինի աշխարհում եւ մեր երկրում խաղաղություն։ Մի հատ հին առասպել հիշեցի։ Չգիտեմ ինչ էր եղել։ Ու երկրագնդում արև չկար։ Մի 2-3 տարի կյանքը արդեն մահանում էր, մեկ էլ արևը դուրս եկավ։ Ու վերջում ասում է, դրա համար ոչ մի պարագայում, ոչ մի դեպքում արևին հանկարծ չանիծեք։ Երևի ուժեղ շոգերը նկատի ունի, հա։ 8:30, 29 աստիճան։ Գարաժից դեպի տուն ճանապարհը։